ողջույն մեզ շատ սիրելի հանդիսատես, այսօր Խաչատրյանի գեղեցիկ դիմական հանդեսը սկսելու փոխարեն ես ստիպված այստեղ խոսք եմ ասում, մենք ամսի 28-ին երեկոյան տոնում էինք նախորդ օրը մեր հաղթանակ օպերային թատրոնի տարվա լավագույն ներկայացում։ Ավանակարգում արտավազդ մրցանակը ստացավ, այսինքն գլխավոր մրցանակը տարվա, և կատարեցինք Աթիլայի համերգային պրեմիերան և շատ գեղեցիկ տրամարությամբ, պարզմայակ երեկոյան հենց ստորագրվել էր հրաման Տիկին Նազարի Ղարիբյանի կողմից, թատրոնի տնորենի պաշտոնից ազատելու մասին Կոնստանտին Օրբելյանի, որը մենք մյուս օրը միայն փորձից հետո իմացանք, և անմիջապես ցանկություն եղավ շատ արտիստերի մոտ նվագախմբի շատ մենակատարը, այլևս ոչ մի համերգային ելույթ չունենալ, բայց դրան դեմեր և պարոն Օրբելյանը, և նաև հարգելով ձեզ, հարգելով մեր շատ սիրելի հանդիսատեսին, որոնք գնել էին տոմսեր, որոնք ուզում էին այսօր ներկայացում ունենալ, և հարգելով մեր հյուրերին, մենք որոշեցինք այսօր այս ներկայացում ամեն դեպքում խաղալ։ Եվ այս խոսքից հետո մենք ներկայացումը սիրով ենք։ Բայց ուզում եմ ասել, որ այսօր 4-ին մենք ունեցանք կոլեկտիվի ժողով, որի ներկա են նաև այլ մշակույթային օջախների ներկայացուցիչներ, որոնք մեր հետ համակարծիք էին և տարօրինակ էր, բայց ներկա են նաև ուղղակի շարքային հանդիսատեսներ շատ, որոնք որ անմիջապես նույնպես համակարծիք էին մեզ հետ, և բոլոր մի ամուր կերպով եկան մի եզրահանգման, որ սա այսպես ուղղակի չի կարելի թողնել, և պետք է բոլորս պայքարենք հանուն մեր օպերայի թատրոնի ապագայի։ Եվ շնորհակալություն բոլորը, ձեր աջակցությունը մեզ համար շատ կարևոր է այս օրերին, և Facebook-ում, ինչպես նաև եմ սոցիալական ցանցերում, շատ շատերի վնդովվածությունն եմ տեսնում, և մենք որոշել ենք նամակով դիմել կառավարությանը և խորհրդարանին և նախագահին և բնականաբար կառավարության վարչապետին, և երկու շաբթի օրը ժամը 10-ին ներկայացնել մեր այդ նամակը տեղում կառավարության առջև։ Սա ոչ մի, ուզում եմ հատուկ նշել, որտեղ շատերը դա կքաղաքականացնել, ոչ մի քաղաքական ակցիա չի, սա մեր շահերի պաշտպանությունն է, որը նաև ձեր շահերից է ելնում։ Օպերայի թատրոնը վերջին տարուկեսում ունեցավ, իսկ մեր դուք կփաստեք, ովքեր ներկային մեր պրեմիերաներին իրող ծաղկունք, և մեկը մեկի հետևից, իրար հետևից մենք ունեցանք պրեմիերաներ շատ բազմաժանրի և բարձր որակի, այս ամենը ուղղակի չի կատարվում, սա կատարվելու մարդու ջանքերով, և այսինքն մի մարդու աջակցությամբ, մեր բոլորիս ջանքերով, բնականաբար դա Կոնստանտին Օրբելյանի շնորհի վերաբերյալ է տեղի ունենում։ Չեմ ուզում ամենևին նշվածել, չեմ ճանաչում իրոք սարի ջանքերի շնորհի։ Ես խնդրում եմ բոլորիս աջակցությունը, ձեր աջակցությունը մեզ շատ կարևոր է, և կարծում եմ, որ ձեր աջակցությունը կզգա մեզ շատ սիրելի պարոն Օրբելյանը, այստեղ է։ Հաջորդ մեր ներկայացումների ճակատագիրը արդեն տեղի կունենան, թե չէ։ Ամեն դեպքում շնորհակալ ենք բոլորին, որ այսօր ներկա եք։ Շնորհակալություն, և ունենք կդրենք Խաչատրյանի դիմակայել։